սահմանված է 5 միլիոն դրամ։ Թնդանոթից խփեք, խփեք, ինչ կա կուզեք, Վիվարո։ Ժորտ, էսի որ փողոցնա, Մալացիա որ համարի փողոցնա։ Օհանը, բայց Մալացիա գրած։ Չէ, թիվ չունի, ուղղակի Մալացիայի փողոց։ Ողջույն, ողջույն։ Էս հոտին ոնց է դիմանում։ Հե։ Ահա որա, բան չէ, սա շոկեն էլ է, սա որ ընկա։ Են որ ասում ա, սա Երևանն է, այստեղ դու տանն ես։ Բալի սախպեր։
Մի 2 կիլոմետր է թումա, չէ՞։ Թեժ մոտ 3 կիլոմետր գնում ա սենց։ Հա, երկու հատ չէ, ամեն 20 մետրի, 20 չէ, ամեն մի 500 մետրի վրա, որ երկու հատ դնեն, ընտիր կլնեն էլի։ Լստեն նայ, հեսա սեզ շոքեն էլ որ ընգավ, ստե անտան էլի ալ, լնդեն նայ։ Ինչ է, մեզ բնակիչներ ուզածնի, ինչ աղպար կղներ բերեն դնեն։ Համիտ փորսինգա թող բերեն դնեն։ Չեն դիմ է բնակիչները։ Այ ապրես, պտի ասեմ, որ բերեն, պտի ֆայմ են։ Պտի բերեն աղպել ճա, որ բերեն արդեն լախ տոշնիքը։ Այ ախպեր, բերեն արկղներ դնեն, մաքրեն արկղներ դնեն։ Արկղները որ դնում են, կռիստները ախպում են ստեղ։ Դե մի բան անեն էլ, էսի խոլերայի բունը։ Դե դեն ասնելուց վախից սինաս գցում են կանալ ախպեր, ճիշտ ես ասում։ Գոնե մաքրեն։ Ստեն այ սի ասում 3 կիլոմետր սենց է թումա։ Հա։ Չէ, 3 կիլոմետր է թումա, չէ։ Շատ էլ է, հա։ Շատ։ Մի քցի, յա։ Բայղուշ։ Արտենուշա, դարար կինոս վեզ դա։ Էլմի էտի հո պասիլկա չի տանում ես։ Բայց, լա, գագո։ Ախպեր պետք է արկղներ բերեն դնեն, էլի։ Արկղներ պետք է դնեն։ Մարդը դնեն։
Հմի, հմի էս մարդը հելելա, ուր տանի աղբը, աղբ, աղբ, արկղներ պտի դենեն։ Հմի արկղներ լավ չեր։ Շատ լավ կլներ, ուրա, ծոստուր։ Հեսա շոքենել որ ընգավ, խոլը ռայբ ունի։